հարկ կարևորություն և սուրբ հոգուն ամեն։ Այս զատկից հետո այս շաբաթները, որ անցնում են այս ուրախության Հիսուսի երկրավոր կյանքի իրահարությունից հետո 40 օրերը, որ անցան և ինքը այսպես շատ բաներ սովորեցրեց իր աշակերտներին, որոնք էլ փոխանցեցին իրենց աշակերտներին, իրենք էլ իրենց, և այսպես եկեղեցին այս ավանդությունը փոխանցում է մինչև այսօր մեզ, որպեսզի մենք շտկենք մեր կյանքերը, շտկենք մեր քայլերը, մեր ճանապարհը դեպի երկնքի արքայություն։ Եկեղեցին շատ հատվածներ է կարդում այսօր, ես այսօրվա նյութերից ընտրել եմ երկու հատված, առաջինը Լուկասի ավետարանի 6-րդ գլուխն է, տաս 2-ից 49-ը, բայց վերջի հատվածը կկարդանք, քանի որ հատվածը շատ է։ Եվ նրանց մի առակ ասեց. Միթե կարող է կույրը կույրին առաջնորդել, չէ՞ որ երկուսն էլ փոսը կընկնեն։ Աշակերտն ավելին չէ իր վարդապետից, բայց կատարյալը նա է, ով իր վարդապետին կնմանվի։ Եվ ինչու եղբորդ աչքի մեջի շուղը տեսնում ես, բայց քո աչքի մեջի գերանը չես նկատում, կամ ինչպես կարող ես եղբորդ ասել, եղբայր, թող աչքիդ մեջի շուղը հանեմ, երբ քո աչքի մեջի գերանը չես տեսնում։ Կեղծավոր, նախ քո աչքի գերանը հանիր, և հետո կարող ես պարզ տեսնել ու հանել եղբորդ աչքի շուղը, որովհետև բարի ծառը չար պտուղ չի տա, ոչ էլ չար ծառը բարի պտուղ, ամեն մի ծառ իր պտուղից է ճանաչվում, որովհետև փշերից թուշ չեն քաղում և ոչ էլ մորենուց խաղող։ Բարի մարդը իր սրտի բարի գանձերից բարիք է բխեսնում, իսկ չար մարդը իր սրտի չար գանձից չարություն է բխեսնում, քանի որ սրտի ավելցուկից է խոսում բերանը։ Եվ ինչու եք ինձ տեր տեր կոչում ու չեք կատարում իմ ասածները։ Ամեն մարդ, որ ինձ է գալիս և իմ խոսքերը լսում է և կատարում է դրանք, ձեզ ցույց տամ, թե ում է նման։ Նա նման է մի մարդու, որ տուն շինելու համար հողը խոր փորեց և հիմքը ժայռի վրա էր հաստատել։ Եվ երբ հեղեղները եկան, հոսանքը խիստ ուժգնորեն հարվածեց այդ տանը, բայց չկարողացավ սասանել, որովհետև ժայռի վրա էր հիմնված։ Բայց նա, ով լսում է և չի կատարում, նման է մի մարդու, որ իր տունը շինել էր հողի վրա, առանց հիմքի, որին երբ հոսանքն ուժգնորեն խփեց, անմիջապես փլվեց, և այդ տան կործանումը մեծ եղավ։ Հիսուսը ասում է, կեղծավոր, նախ քո աչքից գերան անիր, և հետո կարող ես պարզ տեսնել և հանել եղբորդ աչքի շուղը։ Ինչպես է լինում, որ Քրիստոսին հավատացող մարդիկ կեղծավոր են դառնում։ Կամ մենք, որ այստեղ հավաքվել ենք, մեծ մասս ինքներս մեզ քրիստոնյա ենք անվանում, ասում ենք, որ Աստված մեր Տերն է, մենք քրիստոնյա ենք, բայց ո՞նց ենք մենք իմանում, արդյոք քրիստոնյա ենք, թե չէ։ Կարող է մենք կեղծավոր ենք, թե չէ քրիստոնյա չենք, ո՞նց պետք է իմանանք։ Շատերը, որ խոսում ես, ասում են, թե ես գիտեմ, որ Աստված Սուրբ Երրորդությունն է, Քրիստոսը մարմնով հայտնվեց, Սուրբ Գույսի ստնվեց, հավատամքի մի քանի բաներ, որ սովորել ենք, այս բանը իմանալով, ճշմարիտ վարդապետությունից որոշ գաղափար ունենալով, մենք մտածում ենք, որ վերջ, մենք արդեն քրիստոնյա ենք, ճիշտ բաները գիտենք և վերջ։ Բայց այսպես չի, որովհետև Հիսուսը ասում է, որ մարդիկ ոչ միայն պետք է ճիշտը իմանան, հապա այդ ճիշտը պետք է իրագործեն։ Եթե մարդը չի իրագործում այդ ճիշտը, այդ իր իմացածը ոչինչ է։ Նույնիսկ ոչ միայն ոչինչ է, նույնիսկ ընդհակառակը ավելի վատ իրան, որ գիտի ու չի անում, լավա, որ բավական չիմանար։ Բայց այստեղ կարևոր է, որ մենք ճշմարիտ վարդապետությունը իմանանք, բայց ավելի կարևոր է, որ մենք այդ վարդապետության համեմատ ապրենք։ Որովհետև եթե մենք չապրենք մեր իմացածի համեմատ, մեր դատաստանը էլ ավելի դժվար կլինի, քան թե
այն մարդկանց, որոնք չգիտեն ճշմարտությունը։ Քրիստոնեական առաջին օրերից, երբ որ եկեղեցին սկսեց աճել եւ այսպես աշակերտները շատանում էին օրեցօր, շատ աղանդներ էլ սկսեցին հայտնվել։ Հենց այդ ժամանակվանից սկսեցին տարբեր այսպես սխալ վարդապետություններ, գաղափարներ եւ եկեղեցին, երբ որ զորացավ եւ այսպես մեծացավ, սկսեց պայքարել այս աղանդների դեմ։ Եվ պայքարը հիմնականում կայանում էր նրանով, որ ճշմարտությունը ճշմարիտ վարդապետությունը Քրիստոսի հայտնեին մարդկանց։ Այն ժամանակ եւ հիմա որոշ նմանություններ կա այս ճշմարտության եւ սուտի մեջ, բայց նաեւ որոշ տարբերություններ կա։ Այն ժամանակ, որ կարդում ենք եկեղեցու պատմությունը, տեսնում ենք, որ քրիստոնյաները հենց սուրբ կյանք էին ապրում, այսպես իրենց ամբողջ, այսպես կյանքը, ամբողջ էությունը նվիրում էին Քրիստոսի խոսքը ապրելու համար, պատրաստ էին մեռնելու, պատրաստ էին կորցնելու իրանց ունեցվածքը, պատրաստ էին ամեն ինչի գնով, միայն թե Աստծո խոսքը պահին։ Եվ այս ֆոնի վրա, այս քրիստոնյաները, այս սուրբ կյանքի ֆոնի վրա, այս աղանդավորները կարծես չեն կարող այդպես բարադի կյանք ապրել։ Եվ սրանք էլ, չգիտեմ կեղծ թե անկեղծ, բայց երբ որ կարծում եմ, տեսնում եմ, որ այս աղանդավորներից շատերն էլ աշխատում էին մաքուր կյանք ապրել, գոնե մարդկանց երևալու համար, որտեղ հնարավոր չէր, որ համեմատեին քրիստոնյաների սուրբ կյանքը աղանդավորների սխալ կյանքը, եւ նրանք բավարար չէին, ընդհանրապես չէին լսի, ինչ են խոսում այս կեղծ վարդապետները, եւ վանքեր ունեին, եւ բաներ ունեին, այսպես ապրում էին։ Բայց հիմա ցավոք սրտի, գիտեք ինչա, որ նայում ենք աշխարհում, քրիստոնյաները հենց մի հատ անսուրբ կյանք են ապրում, որ այսպես կյանքը մի կողմ են դրած, եւ այսպես հիմնականում լեզվակռիվ եւ գաղափարակռիվ ա գնում։ Մարդիկ նայում են քրիստոնյաներին, համարյա իրանց նման են ապրում, նայում են այս աղանդավորներին, այսօր ցավոք սրտի նույնիսկ որոշ աղանդավորական բաներ, նայում ես հավատացյալներ շատ ավելի մաքուր կյանք են ապրում, քան իրենց քրիստոնյա անվանողները։ Եվ հետո զարմանում են, որ աղանդները շատանում են, զարմանում են, որ ճշմարիտ վարդապետությունը չի տարածվում։ Սա է, որ մեր աշխի մեջ գերան ունենալով, կեղծավորությամբ ուրիշներին մեղադրելով, ուրիշներին դատապարտելով, քրիստոնի այս ավետարանի կյանքը չապրելով, մենք ուզում ենք լույսը ծակի եւ այսպես ավետարանի լույսը մեր սրտի խավարը անցկացնի, որը հնարավոր չի։ Այսօր գինաս մի հատ բան պատմեց, մեր փոքր աղջիկը ասել էր, ես հայրիկին եմ սիրում, ես քեզ եմ սիրում, ես իմում եմ սիրում բան, հետո ասել, մամ, ես Հիսուսին սիրում եմ, ո՞նց իմանա, որ Հիսուսին սիրում եմ։ Նարանել ասել էր, Հիսուս ասում ա, ետ ինձ սիրողը իմ ասասները կանի, եթե իմանում ես իրան սիրում ես թե չէ, իր ասասները պետք է անես։ Ասել, հա, ասած մի տեսակ, ոնց որ հասկացավ։ Հիմա չգիտենք, ամեն մարդ իր ուղեղի չափով է հասկանում, բայց երեխան էլ կհասկանա, շատ պարզ է։ Եթե մենք Հիսուսին սիրում ենք, երանի թե բոլորս Քրիստոսին սիրենք, իր ասասները պիտի անենք։ Իսկ եթե չանենք, ասում է, նա ով լսում է եւ չի կատարում, նման է մի մարդու, որ իր տունը խարխուլ, այսպես հողի վրա շինեց եւ ցանկացած նեղություն, ցանկացած այսպես արտաքին բան կարող է փլի այս տունը, եւ կործանումը շատ մեծ պիտի լինի։ Ուրեմն, եթե մենք գիտենք, որ Աստված սուրբ երրորդություն է, եթե մենք գիտենք, որ Հիսուսը Աստված ամարնով հայտնված սուրբ կույսի միջոցով եկավ, եթե մենք գիտենք, որ Քրիստոսը խաչվեց, մեռավ մեր մեղքերի համար, բան, սա քիչ է։ Եթե նույնիսկ մենք մկրտվել ենք եւ ուխտ ենք արել Աստծո հետ, որ ուխտի մեջ մտնում էր, որ մենք սատանայի իշխանությունից տեղափոխվում ենք դեպի Աստծո թագավորությունը, ուխտի մեջ ասում ենք, որ հիմիկայից նոր մկրտվածը ազատվում է դևերից, սրբվում է մեղքերից եւ ծառայում է Աստծուն, եթե մենք մտածում ենք, որ մենք մեր մեղքերից սրբվել ենք, սա Աստծո գործն է, իրավորդու Հիսուս Քրիստոսի արնով, եթե մենք մտածում ենք, որ մենք դևերից ազատվել ենք, սա էլ Քրիստոսի գործն է, ինքն է ազատում մեզ դևերից, բայց արդյոք մենք ծառայում ենք Աստծուն, մենք արդյոք այս ուխտի մեջ ենք մնում, թե չէ։ Նայենք մեր կյանքերը, ինչ ենք մենք անում։ Եթե մենք մեր ուզածներն ենք անում, մենք ինքներս մեզ ենք ծառայում, մեր ցանկություններին ենք ծառայում։ Եթե Աստծո ուզածները չենք անում, Աստծո կամքով չենք շարժում, ո՞նց ենք մենք ծառայում Աստծուն։ Հետո ի՞նչ, որ այդ քրիստոնյա անունը մեր վրա է։ Առաջին անգամ քրիստոնյա անունը իրանց վրա վերցրեցին Անտիոքի աշակերտները, որոնք արդեն աշակերտ էին Քրիստոսին, քանի որ աշակերտ էին
այսքան ծառայում էին Աստծուն, իրանց վրա է վերցրեցին այս անունը։ Այսօր հակառակն է։ Մենք մեր վրա վերցնում ենք Քրիստոսի անունը, սակայն աշակերտ չենք Քրիստոսին։ Ավետարանն ունենք, Սուրբ Գիրքը ունենք, եկեղեցու արտաբերությունը ունենք, որոշ բաներ գիտենք, որոշ բաներ չգիտենք, բայց դա կարևոր չի։ Մենք մեր ուսասներն ենք անում եւ կեղծավոր ենք։ Այս մեծ պահքի ժամանակ մեր հավատացյալների հետ զրուցում էինք եւ այսպես Աստված սրտիս մեջ դրել էր, որ ասեցի, ժողովուրդ, եկեք աղոթքանենք այս մեծ պահքի ժամանակ, թող Աստված այս կեղծավորության մեղքից մեզ ազատագրի, էլի։ Ասին, հա, բան, սաղ տենց իրա նման ապրես, բան տենց, շատ ոգևորվան, բան։ Հետո պահքի ընթացքում շատերի հետ տենց ստացվեց, որ զրուցեցինք տարբեր իրավիճակներում, բան։ Մարդիկ, մեր սիրելի քույրերն ու եղբայրները, խոսում էին տարբեր քույրերի, եղբայրների կեղծավոր դրսևորումների մասին եւ չէին հասկացել, որ իրանք դաղոթեին, որպեսի մարդ Աստված իրանց սրտից հանի այդ կեղծավորությունը։ Ես էլ եմ այդպես, ես որ ցենց ստեղ կանգնած ուղակի պարտավոր ենք ճիշտ խոսել, խոսում ենք, բայց չի նշանակում, թե ես հիմա ձեզ դատապարտում եմ, բան եմ անում։ Ցավոք սրտի մենք մեզ չենք նայում, մեր կողքիններին ենք նայում եւ քանի որ մեր կողքինը մարդ է, իր ծերություններով, իր մեղքերով, բան, վրաս բռնստում ենք իր մեղքերը եւ այսպես բան ենք անում։ Սկսում ենք հանդիմաններ անպատվել, թեկուզ մեր մտքում դատել։ Միջդեռ Աստված ուզում է, որ մենք ինքներս մեր սիրտը մաքրենք։ Տեսեք, ասում է, մարդը իր սրտի բարի գանձից է բարի բխեցնում կամ չար գանձից չարիք է բխեցնում։ Մեր սիրտը պետք է փոխվի։ Եթե մեր սիրտը չփոխվեց, մենք չենք կարող բարի քանել։ Եթե մեր սիրտը, մեր ներքին մարդը չլուսավորվեց Քրիստոսի լույսով, մենք չենք կարող ուրեմն լույս լինել։ Եթե մեր սրտի մեջ Աստծո թակավորությունը չտարածվեց, մենք չենք կարող աղ լինել մեր շրջապատի մեջ։ Ոնց պետք է անենք, որպեսզի այս բաներից ուրեմն կարողանանք ազատագրվել։ Գիտենք բոլորը, սա կոչվում է դարձի գալ կամ ապաշխարություն, մենք դի մեղագանք, անկեղծ սրտով դի մեղագանք, եթե տեսնում ենք, որ այս բաները մեր մեջ կան, մեր մեջ չարիք կա, նախանց կա, կեղծավորություն կա, եթե տեսնում ենք, որ մենք ինքներս մեր ուզածն ենք անում, մենք ինքներս մեզ ենք ծառայում, ոչ թե Աստծուն, այսինքն ուխտը, այդ մկրտության ուխտը մենք չենք պահում, եւ շատ, եւ ես նայում եմ ինձ, նայում եմ իմ շրջապատին եւ տեսնում եմ, որ իրոք այսօր մեր քրիստոնյաները, որոնց մեջ նաեւ ես եմ, ցավոք սրտի մենք շատ անգամ ինքներս մեզ ենք ծառայում, նույնիսկ այստեղ կանգնած, օրինակ ես հիմա այստեղ կանգնած խարոզում եմ, շատ հաճախ խարոզում ես եւ կարծես քո փառքն ես փնտրում, ոչ թե Աստծո փառքը, երկելուց, աղոթելուց, հետո առաջ ընկնելով, բանանելով, այսպես մարդիկ շարժումներ են անում, խոսքեր են ասում, որ իրանց վրա ուշադրությունը գրավի։ Մարդը չի ուզում Աստծուն փառավորի, մարդը ուզում է ինքը փառավորվի, իր այս ցանկություններին է հաղորդ տալ, իր փառասիրությունն է կերակրում, իր ապարտությունն է կերակրում եւ իրան թվում է, թե ինքը Աստծուն է ծառայում, սակայն ինքը իրան է ծառայում եւ Աստծո առաջի, Աստծո որդի չի։ Այս վերջերս մի հատ գիրք էի կարդում, անգլիացու հեղինակի, քրիստոնյա հեղինակի, այնպես հումորի գիրք էր գրել, գիրքը շատ ծիծաղալի է, կարծում ես անդդ ծիծաղում ես, բայց լրջագույն մի հատ գիրք է, իր եկեղեցու այնպես մասին ինչ-որ բաներ է գրել, այսպես օրագրի տեսքով, եւ ասում է, երիտասարդ քրիստոնյաները խումբ էին կազմել երաշտական, որ Աստծուն փառավորեն, եւ ես երիտասարդների հետ ինքը խոսելուց, ես երիտասարդներից մեկը ասում է, ես հոգուց բան եմ ստացել, ոնց են ասում, հա, վերջը հայտնություն, բան, տենց, եթե ես պատրաստ եմ սա ամբողջ կյանքս ծառայել Հիսուսին, եթե նույնիսկ ստիպված լինեմ աշխարհի ամենաթանկարժեք հյուրանոցներում ապրեմ, աշխարհի ամենաթանկարժեք շոերը ակնեմ, եթե ես ստիպված լինեմ թանկարժեք լիմուզինով պտտվել աշխարհը, ամբողջ աշխարհը պտտվել, բան, ես պատրաստ եմ, միայն թե Հիսուսին ծառայեմ։ Այսպես ինքը գրել էր եւ հասկանալի է, կարդացողը հասկանում է, որ այս մարդը ուզում է հարուստ լինի, ուզում է աշխարհը պատտվի, ուզում է թանկարժեք տեղեր, բայց Հիսուսի անունով է։ Սա ներկայացնում է որպես Հիսուսին ծառայել։ Այսինքն մարդիկ տեսնում են շատ հաճախ Հիսուսի անունից, ուրեմն ուզում են հարուստ լինեն, ուզում են հայտնի լինեն, ուզում են սաղ աշխարհը իրանց մասին խոսա եւ սա ներկայացնում են կարծես իրանք Հիսուսին են ծառայում, Աստծուն են ծառայում, բայց երբեք Աստված չի խափնվում եւ լավ կլինի, որ մենք ուրեմն ապաշխարենք այս մեր չար ցանկություններից,
և հրաժարվենք սրանից։ Որպեսզի հպարտությունը, փառասիրությունը, հպարտությունը գիտեք ինչով վտանգավոր։ Առաջի մեղքն է, չէ՞ որ Սատանան ուրեմն հպարտացավ և ընկավ Աստծո երեսից, հետո Ադամին մեղք գործել տվեց։ Այս հպարտությունը առաջինն է դրած այդ մահացու մեղքերի մեջ։ Հպարտությունը ոչ միայն այն վատ մեղքն է, որ մնացած բոլոր մեղքերը կարծես սրանից են կերակրվում, նաև հպարտությունը այն մեղքն է, որ ցանկացած բարի առաքինություն, ցանկացած հոգևոր բան ինքը սպանում է մարդու մեջ, ցանկացած բարի բան, որ մեր մեջ Սուրբ Հոգին ստեղծում է, հպարտությունը վերացնում է։ Մարդը որ մի լավ բան անում Աստծո համար, եթե հետո դրա համար հպարտ անում, այդ արածը ոչինչ չի դառնում։ Ցանկացած բարի բան, ցանկացած Սուրբ Հոգու պտուղ, Սուրբ Հոգու շնոր, որ մենք ունենք, եթե մենք դրա պատճառով հպարտանում ենք, վերանում է սրա բանը, Սուրբ Հոգեզ ներգործությունը, այս բարիքը, և մենք վարձքը կորցնում ենք։ Սրա համար մենք պետք է անընդհատ պայքարենք հպարտության դեմ, մենք պետք է հպարտության հակառակը, խոնարհությունը զարգացնենք մեր սրտի մեջ։ Աղոթքաներուս պետք է շատ անկեղծ լինենք Աստծո հետ։ Մոտավորապես հիմա ես բանաձև ձեզ չեմ տալի, բայց մոտավորապես աղոթելուց սենց աղոթեք։ Ասեք, Տեր Աստված, ես հիշում եմ իմ գիտակցական կյանքից մինչև այսօր, նայում եմ իմ կյանքը, տեսնում եմ, որ անընդհատ խախտել եմ քո պատվիրանները, անընդհատ մեղք եմ գործել, անընդհատ փաստածներին դեմ եմ եղել, ուզեցել եմ բարի քանել, չարնա դուս եկել։ Այսպես մեզ բանը խոստովանենք Աստծուն, Տեր Աստված, ես հասկանում եմ, որ եթե դու ինձ դատես, հենց հիմա դժոխ կվրկես, և սա ճիշտ կլինի, բայց ես հիշում եմ քո խոսքից, որ դու ասում ես, ես չեմ ուզում մեղավորի կործանում, ուզում եմ, որ մեղավորը դարձի գա փրկվի։ Ես հիշում եմ, որ դու քո որդուն ուղարկեցիր, իմ մեղքերը դրվեց իրա վրա, որպեսզի իրա արյունով ես լվացեմ, այսպես իմ մեղքերը ներվի։ Ես հիշում եմ, որ դու ասում ես ինձ մոտ եկողին, ես դուրս չեմ հանի։ Ես հիշում եմ, որ Աստված կոտրված, այսպես բան սիրտը, խոնար սիրտը չի անարգում, երբեք չի անարգում Աստված կոտրված սիրտը։ Այսպես կոտրված հոգիով, կոտրված սրտով, այսպես խոստովանությամբ մենք դիմոտենանք Աստծուն, վերանձը խոնարեցնելով, հասկանալով, որ մենք մեր ամբողջ կյանքը, նույնիսկ մինչև հիմա, մեր կամքն ենք կատարել Աստծո կամքը կատարելու փոխարեն, և Սատանային ենք հնազանդվել Աստծուն հնազանդվելու փոխարեն։ Եթե այսպես ապաշխարենք, անկեղծ սրտով այսպես աղոթքանենք, Աստված կլսի, և ինքը երբեք չի անարգի մեր աղոթքը, և կտեսնենք, որ Աստված մաքրեց մեր սիրտը, և Աստված մեր սրտի մեջ բարի կամեցողություն դրեց, Աստված մեր սրտի մեջ բաներ դրեց, որ իրա սրտի համեմատ է, ոչ թե մեր ուզածը։ Եվ երբ որ մենք Աստծո կամքը սկսենք կատարել, այն ժամանակ միայն կարող ենք աղ ու լույս լինել մեր շրջապատի մեջ։ Սիրելիներ, երկրորդ հատվածը, որ ուզում էի կարդալ, սա առաջի Պետրոսի առաջի թղթի երկրորդ գլխից է, որ այսօր եկեղեցին կարդում է, երկրորդ գլխից 1-10. Ուրեմն, մի կողմ թողնելով բոլոր տեսակի չարությունն ու խաբերությունները, կեղծավորությունը, նախանձն ու չարախոսությունը, նորածին մանուկների պես թափակեցեք խոսքի բնական և անխարդախ կաթը, որ դրանով աճեք։ Եթե իրոք ճաշակել եք, որ Տերը քաղցրեք, նրան գալով որպես կենդանի վեմի, անարգված մարդկանց կողմից, բայց Աստծո կողմից ընտրված և թանկագին, դուք նույնպես որպես կենդանի քարեր կառուցվում եք հոգևոր մի տաճարի, մի Սուրբ Քահանայության, Հիսուս Քրիստոսի միջոցով Աստծուն ընդունելի հոգևոր պատարագներ մատուցելու համար, որովհետև գրքում էլ կա, ահա Սիոնում մի անկյունաքար եմ դնում, ընտրված, թանկագին, և ով նրան հավատա, երբեք պիտի չհամաչի։ Ուստի ձեզ հավատացյալներից համար նա թանկագին է, իսկ անհավատների համար այն քարը, որ շինողները անարգեցին, դարձավ անկյան գլուխը, և գլորմանվել ու գայթակղության քար նրանց համար, որ խոսքին չհնազանդվելով գայթակղվում են, ինչի համար սահմանված էին։ Բայց դուք մի ընտրյալ սերունդ եք, թագավորական քահանայություն, Սուրբ ազգ, նրան պատկանող ժողովուրդ, որպեսի հրճակենք նրա փառաբանությունները, ով խավարից ձեզ իր սքանչելի լույսին կանչեց, որ անցած ժամանակում ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, դուք որ ողորմություն չէիք գտել, բայց հիմա ողորմություն գտաք։ Սիրելիներ, աղաչում եմ որպես պանդուխտներ ու օտարականներ, հեռու մնացեք մարմնավոր ցանկություններից, որոնք պատերազմ են հոգու դեմ,
Այո։ Տեսնում եք, որ Պետրոս Առաքյալն էլ խոսում է այստեղ, որ մենք պետք է մի կողմ թողնենք բոլոր տեսակի չարությունը, բոլոր տեսակի խաբերությունները, կեղծավորությունը, նախանձը, չարախոսությունը։ Սուրբը Սուրբին չի կարա նախանձի։ Պատկերացնում եք, Պետրոս Առաքյալը նախանձեր Պողոս Առաքյալին, կամ Պողոս Առաքյալը նախանձեր Հովանեսին։ Այդ գործը կավերեին եւ Աստծո ավետարանը չէր տարածվի աշխարհով մեկ։ Ընդհակառակը մեկը մեկին օգնելով, մեկը մեկին ստատելով, երբ որ Երուսաղեմի երեսները Պողոսին լսեցին, իմացան, որ Պողոսն ու Բարնաբասը հեթանոսների մեջ մեծ էսպես շարժում են սկսել, ուրախացան, ասում են ձեռքները տվեցին, որ ասին գնացեք, էսպես աղոթեցին իրենց համար, ուրախացել էին, լավ է, Աստված մարդիր անե հեթանոսների մեջ։ Պետրոս ասում է, չէ, Պողոս ասում է, այն նույն Աստվածը, որ Պետրոս Առաքյալին էսպես շնորհել է, օծել է, որպեսզի հրեաների մեջ աշխատի, նույն Աստվածը ինձ է օծել, որպեսզի ես հեթանոսների մեջ աշխատեմ։ Պետրոս Առաքյալը ասում է, մեր սիրելի եղբայր Պողոսը ամեն իր թղթում խոսում է այս բաների մասին, շատերը ճիշտ է, լավ չեն հասկանում, քանի որ Պողոս Առաքյալը, ես ավետարանի էսպես այդ խոսքերի իմաստն եմ ասում, որ ոչ էսպես ոնց որ ասում է, որ Պողոս Առաքյալը շատ մեծ զարգացած մարդ է, շատ էսպես իմաստություն ունի, Աստվածյան մեծ իմաստություն ա տվել, էսպես գովում ա Պետրոսը Պողոսը, տեսնում ենք, որ սրբերը իրար դեմ չեն եղել, սրբերը իրար չեն նախանձել, որովհետև հոգին մեկ ա եղել, որովհետև եկեղեցին մեկ ա եղել, որովհետև ուզեցել են մի գործ անել, կործանված մարդկությանը, խավարի մեջ նստած մարդկությանը բերեն դեպի Քրիստոսի լույսը, փրկությունը իրանց քարոզել։ Սա է, և այսպիսով իրանք ծառայել են Աստծուն։ Մենք կարող ենք մեր սիրելի առաքյալներից օրինակ վերցնել։ Եթե մեր մեջ նախանձ կա, կեղծավորություն կա, չարախոսություն կա, իրար հետևից բաներ ենք խոսում, կամ չենք ուրախանում մեր եղբոր կամ մեր քրոջ հաջողության վրա, որ իրա խոսքով ինչ-որ մեկը ապաշխարեց, իրա միջոցով ինչ-որ այսպես աստվածային գործեր եղան, եթե մենք նախանձում ենք, ուրեմն մենք մեզ ենք սիրում, մենք չենք սիրում Աստծուն, չենք սիրում Աստծո թագավորություն, մենք ուզում ենք մենք անեինք այդ բանը, որպեսզի մեր անունը զուգար։ Մենք նախանձ ենք, կեղծավոր ենք, դրա համար Աստծո թագավորությունը չի տարածվում, Աստծո թագավորությունը այսպեսի բաներ չի ընդունում, մենք պիտի մի կողմ նետենք այս բոլոր բաները, հորդորում ամես Պետրոս Առաքյալը, ասում են նորածին մանուկների պես, նորածին մանուկները տեսել եք, ինչ անմեղ այսպես մաքուր մարդիկ են, այսպես մենք պիտի խոսքը, խոսքի անխարդախ կաթը սնվենք և աճենք, և հասկանանք, որ Տերը քաղցրա։ Մենք եթե այս բաները հասկանանք և ուզենանք Աստծուն ծառայել, Աստված մեր առջև այս ծառայության դռները կբացի, և Աստծուն ծառայել ոչ մի հնդահորություն չկա, մենք ինչ պետք է անենք, որ Աստծուն ծառայենք, Աստված մեր ծառայության կարիքը չունի։ Ինչ ենք անում մենք, հավատում ենք Քրիստոսին, մեղային գալիս, սա մեր օգուտն է։ Տասանորդ ենք տալի եկեղեցուն, Աստված տասնապատիկ, հարյուրապատիկ պիտի շատացնի, էլի մեր օգուտն է։ Հլը մի բան ասեք, որ մենք Աստծուն կարանք օգուտ տանք, դες բան չկա, ինչ էլ անենք, Աստված ինչ պատվիրան, պատվիրան ասում է, պատվիրանները Աստված տվել է դժվարաբար, Աստված տվել է դժվար բան չկա, ընդամենը պատվիրանը պահողի և պատվիրանը չպահողի միջև գիտեք ինչ տարբերություն կա, ցանկության տարբերություն, ով որ ուզում է պահի, պահում է, ով որ չի ուզում, լիքը մահանեք է փնտրում և չի պահում, դուք ինքներդ ձեզ հիշեք, որ պատվիրանը որ ուզեցել եք պահել, պահել եք, որը որ չեք ուզե, մահանեք միշտ կա, լիքը, սա է տարբերությունը, երկու ավազակները, որ Հիսուսի աջ ձախ կողմը խաչվել էին, երկուսն էլ նույն ավազակն էին, նույն հանցագործությունն էին արել, նույն բանի համար պատժվում էին, մեկը դժող գնաց, մեկը դրախտ, ինչի, որտեղ ենի ուզեցավ ընդունել Քրիստոսին, մեկը չուզեցավ, ընդամենը ցանկության բարի կամքի, բարի կամեցողության հարց է, եթե մենք մեր կամքը տեղավորենք Աստծո կամքի մեջ, եթե մենք ուզենանք Աստծո ուզածը անել, եթե մենք մեր կամքը լարենք, որպեսզի ջանք թափենք, որպեսզի Աստծո ուզածը անենք, հնարավոր չի չկարողանանք անել, և այդ պատվիրաններն էր, որ տրված էլի մեր համար տրված, մեր օգուտի համար, Աստծուն մենք օգուտ չենք կարատանք, Աստված անմերձենալի լույսերի մեջ է բնակվում, մենք հնարավոր չի մի բան անենք իր համար, սակայն Հիսուս ասում է, այս փոքրիկներից մեկին արեցիք, ինձ արեցիք, այսինքն մենք կարող ենք Աստծուն փող տալ, եթե աղքատին փող ենք տալի, մենք կարող ենք, ինչպես Քույրը վկայեց մեր Տերոր մասին, ինքը այդ մարդկանց համար արեց, բայց Քրիստոսի համար արեց, Աստծուն Աստված մեզ հնարավորությունը տալի իր համար ինչ-որ բան անելու, իր համար ծառայելու, սրանք մեր քույրեր, եղբայրներն են, մեր ազգակիցներն են, որոնց համար մենք կարող ենք ծառայել,
ամենակարևոր բանը, որ կարող ենք անել, սա ավետարանի խոսքը իրենց հասցնելն է, բայց ինչպես Խարոզի սկզբում ասացի, մենք պիտի ապրենք այս խոսքը, որ կարողանանք բան անել, թե չէ անիմաստ է։ Ուրեմն առաջին նսայա եւ այլ ավելի կարևոր մեկը մեկից կարևոր չեմ ուզում ասեմ, բայց այլ նույնպես համայրանույն ձեւի կարևորը նաեւ մարդկանց հոգսերին քո հնարավորության չափով, քո կարողացածի չափով օգտակար լինես։ Այսպես նեղյալներին, հիվանդներին իրենց համար աղոթելով, իրենց քո ունեցածից բաժին հանելով, այսպես մերկին հակցնելով, սովածին կերակրելով, մենք կարող ենք ուրեմն Աստծուն ծառայել։ Այսպես Աստված ուզում, որ մենք իրան ծառայենք, եւ Աստված ասա, որ մենք կարողանանք իրան ծառայել։ Ուրեմն վերջի հատվածը, որ կուզենայի կարդալ, Պողոս Առաքյալի թղթից է, որպեսզի մենք կարողանանք իրոք Աստծուն ծառայելով միշտ ուրախ լինենք։ Խնդրում եմ ձեզ, եղբայրներ, զգուշացեք հանկարծներին, հուսադրեցեք երկչոտներին, օգնեցեք թույլերին եւ բոլորի հանդեպ համբերատար եղեք։ Զգուշացեք, չլինի թե մեկը չարության փոխարեն չարություն հատուցի, այլ միշտ բարուն հետամուտ եղեք, թե միմյանց եւ թե բոլորի հանդեպ։ Միշտ ուրախ եղեք, միշտ ուրախ եղեք, անդադար աղոթեցեք, ամեն ինչում գոհություն մատուցեք, որովհետեւ սա է Աստծո կամքը ձեզ համար Քրիստոս Հիսուսով։ Հոգին մի մարեք, մարգարեությունները մի արհամարեք, ամեն բան փորձեցեք եւ բարին ամուր բռնեցեք, չարի ամեն մի երևույթից հեռու մնացեք, եւ խաղաղության Աստվածը ինքը թող ձեզ բոլորին սրբացնի, եւ ձեր հոգին, անձն ու մարմինը ամբողջապես անարատ պահի մինչեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը։ Հավատարիմ է նա, որ ձեզ կանչեց, եւ ինքն էլ պիտի կատարի նա այն։ Եղբայրներ, աղոթեցեք նաեւ մեզ համար, բարևեք բոլոր եղբայրներին սուրբ համբույրով։ Տիրոջով պատվիրում եմ ձեզ, որ այս ծուխտը բոլոր սուրբ եղբայրներին կարդացվի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը ձեզ հետ լինի, ամեն։ Երբ որ կարդում եմ այս սրբերի ծուխտերը, հիմա կոնկրետ ասենք Պողոս Առաքյալի ծուխտը, երբ որ այս բաները իր աղոթքը կարդում եմ, որ ասում այսպես լինի, բարին բռնեք, խաղության Աստվածը թող ձեզ բոլորովին սրբացնի, ձեր հոգին, ձեր մարմինը, ձեր այս բաները, որ ես կարդում, միշտ ասում Տեր Աստված, այս Պողոս Առաքյալի խոսքը թող իմ վրա կա։ Հիմա որ կարդում եմ, ասեմ Պողոս Առաքյալի աղոթքը թող իմ համար լինի։ Երբ որ մենք ավետարանը այսպես կարդանք, միշտ այսպես, եթե Պողոսը իմ համար աղոթում է, ես հավատում եմ, որ Պողոսի աղոթներով Աստված ինձ կսրբացնի։ Ես հավատում եմ Պողոսի աղոթների զորությանը։ Ես իմ վրա չեմ ուզում հիմնվեմ, որտեղ որ հիմնվենք, կործանվենք, բայց ես մեր սրբերի, ես Պողոսի, Պետրոսի, Լուսավորչի եւ մնացած բոլոր սրբերի աղոթներով մենք հավատում ենք, որ Աստված կարող է մեզ ուրեմն օգնել։ Եվ երբ որ կարդում եք Աստծո խոսքը, երբ որ կարդում եք ասենք, որ գրած է, ահա, խաղաղության Աստված ինքը թող ձեզ բոլորովին սրբացնի, ասեք Տեր Աստված, Պողոսի աղոթքը լսի ու ինձ սրբացրու, իմ հոգին, իմ անձը, իմ ամբողջություն անարատ պահի մինչև Հիսուս Քրիստոսի գալուստը, Տեր Աստված, լսի Պողոսի աղոթքը, խնդրում եմ, եւ ինձ անարատ պահի մինչև Քրիստոսի գալուստը։ Այսպես ուրեմն մենք այս խոսքը մերը դարձնենք, եւ թող Աստված փառավորվի մեր կյանքերի մեջ, ամեն։